Վարդենիկում ասֆալտապատվում է դեպի Իշխանավանքի գերեզմանոց տանող ճանապարհը։ Ասֆալտապատման աշխատանքները իրականացվում են բարերարների ֆինանսական միջոցներով։ Իմ գործընկերների պատրաստած տեսանյութը։ Վարդենիկ համայնքում բազում իրականացված ներհամայնքային ծրագրերին օրերս ավելացավ ևս մեկը՝ ասֆալտապատվեց դեպի Իշխանավանք տանող ճանապարհը։ Այն իրականացվում էր վարդենիկցի երկու բարերար ընտանիքների ցանկությամբ և շնորհիվ։ Այսօրվա դրությամբ ասֆալտապատման աշխատանքները կատարվում է վարդենիկցի երկու բարերար ընտանիքների կողմից՝ Տիգրան Աշոտի Բադալյանի և Արմեն Ռաֆիկի Ավետյանի կողմից։ Իհարկե, ինչպես տեսնում եք, բավականին մեծ ծախսատար աշխատանք է, բայց մարդիկ ոչ մի բան հաշվի չառնելով որոշեցին, որ երկուսով միասին կատարել նշված ճանապարհի ասֆալտապատման աշխատանքները։ Ես ուղղակի ուզում եմ նշված անձնավորություններից, իրենց ընտանիքներից, ամբողջ Վարդենիկ համայնքի անունից մեր շնորհակալական խոսքը փոխանցելու։ Ես նման տղաներին ընդամենը կամենում եմ հաջողություն, որովհետև իրենք գործունեությունը ծավալել են Ռուսաստանում, տարբեր քաղաքներում, բայց փորձում են, որ իրենց աշխատանքի մեծ վաստակը տրամադրել Վարդենիկ համայնքին, առավել ևս նման ճանապարհի ասֆալտապատման համար։ Համայնքապետարանը պարբերաբար իրականացրել էր ճանապարհի լայնեցման և ջրահեռացման աշխատանքներ, բայց երբևէ չասֆալտապատված ճանապարհն ասֆալտապատելը կապված էր լուրջ ծախսերի հետ, և բարեբախտաբար այսօր այդ հարցը լուծվում է բարերարների շնորհիվ։ Այսուհետ Վարդենիկի գերեզմանոց տանող ճանապարհը ասֆալտապատ և կոկիկ տեսք ունի։ Շատ շնորհակալ եմ մեր գյուղապետից, այս գործը ձեռնարկողներից, կյանք ունենան, Աստված իրանց հաջողություն տա, ցավը տանեն։ Ու այս գործը այնքան լավ գործ է, որ այս գործի կատարողները իրանց ծնողների գնացածների համար այնքան ողորմի կտանեն, որ այս գործը ընդամենը կդառնա ողորմելի։ Դրախտային գործ են արել, մարդկային գործ է։ Եթե յուրաքանչյուր մարդ կարողանա մի փոքր լավություն անել այս գյուղացու, այս, ասենք, մեզ նման մարդկանց, ուրեմն էդի աստվածային բանն է, ցավ տանեմ։ Էդ ողորմի իր անցյալներին, Աստված իրան կյանք տա, էդ մարդ էդքան արել է, սաղիս համար արել։ Էդտեղ մենք շատ գոհ շնորհակալ ենք։ Այ Աստված կյանք տա, ով են շնորհակալ էլ բոլոր ձեռնարկողներից, բոլոր մտածողներից։ Էս հսկայական մեծ գործ, էս գերեզմանոց էթացող, գալացողներին, բոլորն պահանջը շնորհակալ են։ Մարդիկ գոհ են արված աշխատանքից, ի սրտե շնորհակալություն են հայտնում բարերարներին։ Մի քանի օրից տեղի կունենա ճանապարհի բացման հանդիսավոր արարողությունը։ Իսկ այս պահին տեղին է հիշել Հովհաննես Թումանյանի անմահ տողերը. «Գործն է անմահ, լավ իմացեք, որ ապրում է դարեդար»։